Սիրուշոն բացառիկ լուսանկար էր ապարակել ծննդատան հիվանդասենյակից։ Նա այսօր ուլտրաձայնային հետազոտության է եղել, որտեղից ցույց է տվել փոքրիկի դեմքը։ Նայեք այս համբուրող դեմքին, այսպես է գրել Սիրուշոն լուսանկարինքից։ Բացի այդ, նա լուսանկար էր հրապարակել, որտեղից պարզ դարձավ, որ նրա երեխան արդեն կշռում է 4 կիլոգրամ 100 գրամ։ Սիրուշոն էմոջիների միջոցով արտահայտել է իր զարմանքն ու վախը երեխայի քաշի հետ կապված, հավելենք, որ երկչույն ընտանիքի հետ հիմա գտնվում է Միացյալ Նահանգներում ծննդաբերության նպատակով։ Նրա կողքին է նաև մայրը՝ Սյուզան Մարկարյանը։ Նշենք, որ Լևոն Քոչարյանը կնոջը միացավ ավելի ուշ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։